Քաղաքական համերաշխություն հայտնելու նպատակով երեք մեր կողմից տարածված հայտարարության մեջ ամբողջովին գնահատականները տրված են։ Սորժան, մենք երեք, եթե նկատել եք, երեք կուսակցությունները հայտարարություն տարածեցին։ Չէ, մի ռա։ Վերևում եմ խնդրում, ես կարող եմ, չէ՞ ասել։ Դուք կտակ։ Պարոնանացյանը պատասխանեց, երեք քաղաքական հայտարարություն է եղել, երեք քաղաքական ուժերի կողմից, որտեղ ամբողջովին արտացոլված են մեր մտածումները։ Այս գործի եւ ընդհանուր առմամբ երկրում տիրող իրավիճակի հետ կապված։ Ինչ ակնկալիքներ ունեք այս դատարանից վերաբերյալ, ինչ կասեք, արդյոք ապօրինի, որովհետեւ պարոն Ծառուկյանը հայտարարում է, որ սա շինծու գործ է։ Դուք այդ մասով ինչ եզրակացություններ ունեք։ Միանշանակ այդ գործը ունի քաղաքական ուղղվածություն, սա փորձ է արվում քաղաքական ընդդիմախոսներին լրացնելու եւ գլխավոր դատախազով ներկայացրեց մեղադրանքները, որևէ կերպ չկարողացավ համոզել հանրությանը, թե ինձ որ մեղադրանքը հիմնավոր է։ Պարոն Վանեցյան, մտավախություն կա, որ նման եզրակացություններ եք անում, եզրահանգումներ, ի՞նչն է ձեր այդ եզրահանգման հիմքերը, չեն ներկայացրել դեռ։ Այն հիմքերը, որը ներկայացվել են հանրությանը, որը հասանելի է բոլորիս, հիմք է տալիս ենթադրելու, որ այստեղ չկան հիմնավոր ապացույցներ, չկա ուղիղ ցուցմունք, այդ հարցին չպատասխանեց գլխավոր դատախազը, ուստի այն ինչ ունենք հիմք է տալիս ենթադրելու, որ բացակայում է հիմնավոր կասկածը պարոն Ծառուկյանին մեղադրանքի առաջադրելու։ Ես ու պարոն Ծառուկյանը ունեցել ենք եւ ունենք շատ լավ հարաբերություններ եւ շարունակում ենք ունենալ այդ հարաբերություններ։ Պարոն Անեծյա, դուք ասում եք, թե քաղաքական հետապնդումը իրականացվում պարոն Ծառուկյանի նկատմամբ։ Այ երբ որ դուք էիք ԱԾՏ-ն, այն ժամանակ քաղաքական հետապնդում իրականացվել է որևէ մեկի նկատմամբ։ Եթե քաղաքական հետապնդում իրականացվեր իմ ԱԾՏ տնօրեն եղած ժամանակ, հանրությունը եւ լրագրողական հանրությունը դրա գնահատականը կտար։ Այս ընթացքում երբևիցե նման գնահատական իմ պաշտոնավարման ընթացքի վերաբերյալ չի հնչեցվել։ Անվանեցյան, մտավախություն չունեք, որ ձեր նկատմամբ նույնպես գործ կհարուցվի, որովհետեւ մամուլում բազմաթիվ անգամ շրջանառվել է նման լուրեր։ Վերջին շրջանում Հայաստանի Հանրապետությունում իրականացվող ապօրինի եւ քաղաքական նպատակ ունեցող հետապնդումները կարող են հիմք տալ, որ մենք մտածենք, որ հնարավոր է եւ իմ նկատմամբ իրականացվի որևէ գործողություն, բայց ես առիթ ունեցել եմ ասելու, որ օրինական ճանապարհով ինձ զրկել ազատությունից ուղղակի հնարավոր չէ, որովհետեւ ես որևէ բան ապօրինի չեմ արել։ Պարոն Վանեցյան, երբ դուք զբաղեցնում էիք ԱԱՑ ԱՏՆՕ-ի պաշտոնը, այդ ժամանակ էլ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդի համակիրների հետ կապված քրեական գործեր կան, ինչու այդ ժամանակ չէր խոսվում, որ դա քաղաքական հետապնդում է։ Կհիշացնեք, կմասնավորեցնեք դեպքը։ Սետրակ Արուստամյանի գործով։ Սետրակ Արուստամյանը քաղաքական գործիչ չէ, եւ Սետրակ Արուստամյանի նկատմամբ իրականացվող քրեական հետապնդումը անգամ Բարգավաճ Հայաստան կուսակցության անդամների կողմից չի որակվել որպես քաղաքական։ Իսկ Էդուարդ Բաբայանի նույնը էլի վերաբերվում է Էդուարդ Բաբայանին, անգամ Բարգավաճ Հայաստան ուժի կողմից այդ ժամանակ այդ գործերը քաղաքական հետապնդում։ Այսինքն այս պահին էլ դուք Սետրակ Արուստամյանի նկատմամբ քրեական հետապնդում քաղաքական Սետրակ Արուստամյանի գործի մանրամասներին ես ծանոթ չեմ, ուստի չեմ կարող գնահատական տալ բոլորի առողջությունը։ Պարոն Վանեցյան, ես մեկ հատ քաղաքական պատմեր էի ճանաչել ԱԱՏ-ին։ Միանշանակ իջեցվել է քաղաքական։ Իսկ ձեզ իջացվել էր, երբ ԱԱՏ-ն օրեն։ Եթե ինձ իջացվեր քաղաքական պատվեր եւ ես պատրաստ լինեի կատարել այդ քաղաքական պատվերը, ես մինչ օրս կշարունակեի զբաղեցնել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնը եւ կանեի այդ քաղաքական պատվերը։ Շնորհակալություն։